Ցեղասպանության թանգարան եւ մեծ եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիր այցելած թուրքական թդեի Զաման թերթի լրագրող Օսման Ունալանը ցուցանմուշներին ու վավերագրերին ծանոթանալուց հետո ասաց. Ցավ է ապրում, բայց իրեն մեղավոր չի զգում. Ben şu an burada bir insan olarak bulunuyorum. Որպես մարդ տեսնելով ու լսելով ներկայացվածը իհարկե ցավ եմ ապրում այն ամենի համար, ինչը տեսել ու կրել են մարդիկ, որոնք ապրել են այդ ժամանակաշրջանում. İnsan olarak üzülüyor tabii ki. Այսօր Թուրքիայի ոչ մի քաղաքացի չպետք է իրեն մեղավոր զգա։ Պետք է պարզապես ուսումնասիրել պատմական անցքերը։ Եթե իհարկե այդպիսի բան տեղի է ունեցել, տեղյակ պահել այդ մասին ամբողջ աշխարհին, ասում է թուրք լրագրողը։ Düşüncemiz en önemli aktör normalleşmede tabii ki halktır. Երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման համար անհրաժեշտ է, որ հարցն ընդգրկվի քաղաքական օրակարգում։ Հայաստանի քաղաքական օրակարգում հայ-թուրքական հաշտեցման գործընթացը մեծ կարևորություն ունի։ Ու թեև մարդիկ Թուրքիայում տեղյակ են Հայաստանի ու հայերի մասին, այդուհանդերձ Թուրքիայի քաղաքական օրակարգում այդ հարցը տեղ չի գտել։ Թուրքիայում maalesef bu algı Kadir Güzel'ը ծնունդով Բուրսա քաղաքից է, աշխատում է տեղի իրավունք թերթում։ Ազատության հետ զրույցում ասաց, որ հայերի ու Հայաստանի մասին իմացել է լրագրությամբ զբաղվելու տարիներին, իսկ դպրոցից ոչինչ չի հիշում։ Bunu hani iddia olarak kabul ediyor gazeteler. Hatta şöyle söyleyeyim size. Թուրքիայում գրեթե բոլորը գիտեն, որ Օսմանյան կայսրության տարիներին մեծ ողբերգություն է տեղի ունեցել։ Մի կողմ թողնենք այն, որ Թուրքիայում արդեն սկսել են խոսել ցեղասպանության մասին։ Միևնույնն է, մեր երկրում այդ իրադարձությունները հանրությանը այլ կերպ են ներկայացվում։ Եվ քանի որ ինքս բավականաչափ տեղեկությունների չէի տիրապետում, հայտնվել էի այն մարդկանց կողքին, որոնք ժխտում են եղեռնի փաստը։ Հիմա արդեն, երբ ցեղասպանության թանգարանում ծանոթացա այդ նյութերին, տեսա վավերագրերը, խորապես հուզվեցի, հասկանալով, թե ինչու Թուրքիան մինչև օրս չի ճանաչել ցեղասպանությունը։ Սոյկրումը կոնուշմակ մի տարաֆա դուրսում։ Ըստ լրագրողի, Թուրքիայի իշխանությունները շատ լավ գիտակցում են, թե ինչ է սպասվում իրենց ճանաչումից հետո։ Դրա համար էլ շարունակում են մեր ժողական քաղաքականությունը։ Ցեղասպանության մասին անշուշտ պետք է խոսել, սակայն ոչ թանգարանի տնորեն Հայկ Դեմոյանի նման, ասում է թուրք լրագրողը։ Նշենք, որ ցեղասպանության թանգարան այցելության ժամանակ տնորեն Հայկ Դեմոյանը թուրք լրագրողների հետ զրույցում ասել էր, որ թանգարանը մի վայր է, որտեղ ներկայացված է ոչ միայն հայ ժողովրդի պատմությունն ու հիշողությունը, այլև Թուրքիայի ու թուրք ժողովրդի, եւ դա անվիճելի իրողություն է։ Անջեք դա սոնրա մյուզե մյդրուլե յապտուումս տոպլանտադա Ցեղասպանության թանգարանի տնօրենի ուղերձը շատ բացասական էր եւ իմ կարծիքով ոչ դրական մոտեցում հայ-թուրքական հարաբերությունների հետագա զարգացման տեսանկյունից։ Ես չգիտեմ, թե ցեղասպանություն բառն օգտագործելով ինչ է փոխվում, որքանով է մեղմացվում այդ ցավը։ Այնուամենայնիվ դա պատմական իրողություն է, եւ եթե նայում ենք 1915 թվականի իրադարձություններին 2015 թվականի պատահանից, ապա դա միանշանակ պետք է ցեղասպանություն անվանել, իսկ եթե հենց 1915 թվականի պատահանից ենք նայում, ապա դա կարող է մեկնաբանվել կոնկրետ այդ ժամանակի իրավիճակից ելնելով, ասում է Գյուզելը։ Çözüm kesinlikle ılımlı olmaktan Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար կողմերը պետք է ավելի մեղմ մոտենան հարցին, եւ այդ պարագայում միայն կարելի է լուծում գտնել։ Կոպիտ միջոցներով ու խիստ տոնայնությամբ դրան հասնել հնարավոր չէ։ Ոչ թե պետք է նայել մարդու դեմքին ու հարցնել՝ «Ընդունում ես ցեղասպանությունը», այլ պետք է երկխոսել մարդկանց հետ, փորձելով աստիճանաբար հասնել հարցի լուծմանը։ Անկարայից լրագրող Հուսեյն Հայաց Սևերը ցեղասպանության հուշահամալիր այցելությունից հետո մեծ զրույցում ասաց, որ որևէ մեկը չպետք է ամաչի կամ էլ հպարտանա տեղի ունեցածով։ Յուրաքանչյուրը պետք է մեղավոր զգա իր գործած մեղքերի համար, քանի որ մարդն ինքը չի ընտրում իր ազգությունը։ Duymadığımı söyledim ama eğer bana şunu sorarsan. Եթե դու հիմա հարցնես, ես ինձ մեղավոր զգում եմ, կպատասխանեմ ոչ։ Սակայն ցեղասպանության թանգարանում տեսնելով այդ ամենը, ես խորը վշտացած եմ ու նեղված, եւ իմ սրտի մի անկյունում այդ վիշտը գտել է իր տեղը։ Որդա Çok üzüldüm. Դպրոցում ուսանելիս մեզ սովորեցնում էին, որ առաջին աշխարհամարտի տարիներին հայերն ու ռուսները միացել ու դուրս են եկել Թուրքիայի դեմ, եւ հենց դա է հայերի բռնագաղթի պատճառը, հիշում է անկարացի լրագրողը։ Bu da tam 2005 Արդեն ուսանողական տարիներին 2004-2006 թվականներին Հրանտ Դինքի հրապարակումների ելույթների շնորհիվ հնարավորություն ունեցա տեղեկություններ իմանալ հայերի ու հայկական հարցի մասին։ Հրանտ Դինքի ճոբալերիլե դա ֆազլա կոնուշումեյ բաշնանդ։ Թուրք գործընկերս թերահավատ է, որ մոտ ապագայում հայ-թուրքական միջպետական հարաբերությունները կկարգավորվեն։ Թուրքիան առաջիկայում չի ճանաչելու հայոց ցեղասպանությունը, Հայաստանը չի հրաժարվելու ճանաչման գործընթացից, կա նաև Ղարաբաղյան խնդիր, նշում է Հուսեյն Հայաց Սևերը։ Թուրք լրագրողներն ու բլոգերները Հայաստան էին ժամանել աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին ծրագրի շրջանակներում կազմակերպված ավտոբուսային շրջագայության միջոցով, որի նախաձեռնողն է Եվրասիա համագործակցություն հիմնադրամը։